Ինչ է պետք ձեզ երջանիկ լինելու համար։ Լավ հայրենիք, լավ ընտանիք։ Խաղաղություն։ Առողջություն։ Կումը փող։ Լավ ընտանիք։ Երեխաներիս մոտ լինեմ։ Հանգիստ կյանք ես կարծում եմ, ոչ, միայն այդ։ Հանգստություն, խաղաղություն, էդ է պետք։ Ես էստեղից չեմ։ Ընտանեկան երջանկություն առաջի հերթին։ Առաջի հերթին երջանկությունը տանն է գտնում իր մարդ։ Ու մնացած բոլոր խնդիրների համար հաջողություններ։ Երջանիկ։ Երջանիկ ենք, բայց որ սա լավ լինի, բոլորս լավ կլինենք ինձ թվում է, էլի։ Կոնկրետ ի՞նչն է պակասում ըստ ձեզ, ձեր երջանիկ։ Երջանիկ լինելը։ Որ սա ժողովուրդը երջանիկ կլինի մեր պետության մեջ։ Ինձ թվում է ամենակարևորներից մեկն է։ Նախ առաջի հերթին խաղաղություն, առողջություն եւ բոլոր մարդիկ ուրախ լինեն։ Որովհետեւ շատ են տխուր, մեր ազգը շատ-շատ տխուր է։ Երբ որ մարդիկ ուրախ են, բոլորս ուրախանում ենք։ Երջանկությունը դա մի քիչ հարաբերական հասկացողություն է, նայած ով ոնց է դա հասկանում, բայց երբ որ դու ուրախ ես, շրջապատդ ուրախ է, արդեն դու երջանիկ ես։